Ես մի բան ասում Պողոս Առաքյալը հռոմեացիների թղթում ասում է այն օրը, որ Աստված մարդկանց ծածուկ գործերը կդատի իմ ավետանի համեմատ, այսինքն քարոզած Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Այն օրը, որ Աստված մարդկանց ծածուկ գործերը կդատի իմ ավետանի, այսինքն քարոզած ավետանի համեմատ Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ինչ է նշանակում սա։ Համեցեք դե։ Իմ կոմենտ կարդացից վերջացել կարդացին։ Համարյա 2 տարի այդ եմ քարոզում ստեղ։ Այսինքն այդ եմ քարոզում, համարյա ամեն քարոզի մեջ ասում եմ, դե ասեք։ Ուրեմն նայեք, իմ քարոզած ավետանի համեմատ։ Ինչ է նշանակում իմ քարոզած ավետանի համեմատ։ Հիմա ես կխոսեմ, հետո վերջում ես համարը կնայենք։ Ուրեմն Եսայի 61:8-ում Աստված ասում է, որտև ես Տերս սիրում եմ իրավունքը, ատում եմ անիրավությունը։ Ասում է, եւ հափշտակությունը, այսինքն ատում եմ անիրավությունը եւ հափշտակությունը, եւ պիտի տամ նրանց գործերի վարձքը հավատարմությունով եւ նրանց հետ հավիտենական ուխտ պիտի դրեմ։ Այսինքն ով որ իրան հնազանդվում է։ Ես պետք է տամ, այսինքն վարձք տամ, հնազանդների մասին ավելի շեշտը դրեց, որ իրենց գործերի համեմատ վարձքը, նրանց գործերի վարձքը հավատարմությունով։ Այսինքն Աստված ճիշտ վարձք է տալու, հավատարմությունով նշանակում է կիսապրատ չի, բաց թողում չի անի Աստված, ամեն ինչը ճշմարտությամբ վարձքը կտա եւ նրանց հետ հավիտենական ուխտ պիտի դնեն, ովքեր որ իրան ընտրել են, հնազանդվեցին։ Երեմիայի 5:5-ում ասես մի բան ասում։ Տերը որ ասում է գնա խոսա ժողովրդի հետ իմ օրենքներից, Երեմիան մտածեց, փոքրերի մոտ գնամ, երեխեքի մոտ գնամ, երիտասարդների մոտ գնամ, մի հատ այդ օրին ունես մի հատ խառը վիճակեր, մոռացել են Աստծո խոսքը շատ։ Որոշեց ասում պիտի գնա մեծերի մոտ։ Եվ նրանց հետ խոսեմ, որտեղ նրանք գիտեն Տիրոջ ճանապարհները, իրենց Աստծո իրավունքը, բայց նրանք էլ ամենքը լուծ են կոտրել, կապեր կտրել։ Մեծերը գիտեն Աստծո ճանապարհը, Աստծո իրավունքը գիտեն, ճանապարհը գիտեն, իրավունքը գիտեն, բայց նրանք խախտել են, նրանք էլ չեն լսի, նրանք ընտրությամբ խախտել են, ասում են լուծ են կոտրել, կապ են կտրել։ Սրանց հետ էլ խոսել չի լինի, նրանք տեղյակ չեն, տեղյակներն էլ խախտած են, ում հետ խոսամ։ Բայց որն էր այդ ճանապարհը Աստծո այդ օրերին Երեմիայի ժամանակ, որն էր ճանապարհը, որն էր իրավունքը։ Օրենքի ամեն պատվիրան իրավունքը բացահայտում։ Չի գրված է, օրենքով Տերը ինչ անում, պաշտպանում է մարդկանց, անգամ հրեշտակների եւ իր իրավունքը։ Եվ այդ իրավունքը խախտողներին էլ դատում է Տերը օրենքով։ Օրենքով է երևում Աստծո ճանապարհը։ Աստծո ճանապարհը էս է, սուրբ ճանապարհը, մի գողացի, մի շնացես, մի արա, հարցես չի, որ ժողովուրդը կարա անի, թե չի կարա անի, դրանով կփրկվի, թե չի, հարցը լսանում չի, բայց արդեն հայտնի էր Աստված քեզանից ինչ է ուզում։ Մաքուր լինել, խղճով լինել, սիրի կամ երկու պատվիրանով ամփոփվում է, սիրի քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, հոգով, մտքով եւ զորությունով եւ սիրի քո ընկերին քո անձի պես։ Սա է օրենքը Տիրոջ։ Թագավորական օրենքը, որ Սուրբ Ավետարանը ասում է, եթե կատարես։ Լավ ես անում, բայց եթե աչարություն ես անում, նա մեղք ես գործում։ Չէ՞։ Հիմա էս է հարցը։ Տիրոջ օրենքները բացահայտվում են, Տիրոջ իրավունքները բացահայտվում են օրենքով։ Օրենքով է երևում
դու ինչ իրավունք ունես, ինչ իրավունք չունես։ Տիրոջ իրավունք, Տիրոջ դրած իրավունքներն են։ Այսինքն երբ որ ասում Աստծո իրավունքները, այսինքն Աստծո դրած իրավունքները։ Օրենքով Տերը դրել է Աստծո դրած իրավունքները։ Աստծո ուզած իրավունքները դրա համար ասում Տերը սիրում է ինչը 61-ում ինչ ասեց, ասենք սիրում եմ իրավունքը եւ ատում եմ անիրավությունը։ Իրավունք, անիրավություն։ Հովանու թղթում ասում է քանի տեսակ ասենք ամփոփ, ասենք որպես ամփոփում մեղքի համար ինչ է ասված ամեն անիրավություն մեղք է։ Հետո ասում է ամեն անօրենություն մեղք է։ Այսինքն անօրենություն Աստծո օրենքի մասն է։ Ամեն օրենքի խախտում մեղք է։ Ամեն օրենքի խախտում իրավունքի խախտում է, մեղք է։ Իրավունքի խախտում, օրենքի խախտում նույն բանն է։ Մի երրորդ խոսքն էլ կա, որ Հակոբոսի թղթում ասում է, ով որ բանին գիտի, չանի իր համար դա մեղք է։ Եվ Պողոսն մի ուրիշ խոսքեր ունի, ինչ որ հավատքից չի մեղք է։ Ինչ որ հավատքից չի։ Մարդը չի հավատում Աստծուն, բնական Աստծո ասածներին չի հավատում, ինքը իր գլխում մի բան կանի։ Անկամ թե լինի նման Աստծո օրենքին իբր թե։ Աստծո ասածի նման լինի, հավատքից չի։ Ինքն է իրան դրել ամենագետի տեղ։ Դրամաստ մեկ օրենսդիր կա եւ մեկ դատավոր, դու ով ես։ Հիմա աշխարհը ինչու է դատվելու ավելի ծանր դատաստանով, որովհետեւ հպարտացել են թագավորները, օրենսդիրները, դեպուտատները, օրենքներ են մշակում, հենց չեն էլ հիշում Աստված այս մասին ինչ է ասում։ Չեն էլ ուզում հիշեն։ Մի քան տարեկան երեխեք են, ասենց ասած։ Մի օր ասացի, ծերացանք, թորնես մեկ ասեց, պապի դու ինչ ես ծերաց, ասես, էթաս նոյի մոտ կասես երեխեն ու երեխենա։ Կասես երեխեն, ինչն ես ծերաց է։ Ճիշտ բան, աստված երեխեքի բերանով շատ դիպուկ պատասխաններ է տալիս հաճախակի։ Հիմա էսա, գիտես, օրենք են մշակում, իրավունք, ազգերի համար, ժողովուրդների համար, 40-50 տարեկան, 60 տարեկան երեխեք, որ նոյի համար ծորի եսիմ ինչ էին։ Աստծուն մոռացած օրենքներ են գրում պետությունները հիմա, տեսնեք ինչ ուժեղ են, իրանց օրենքները որ իրար ուտում են։ Իրանց օրենքները միայն մարդ սպանելու համար են։ Եվ իհարկե Աստված դատապարտում է։ Եսայի 10-ի առաջնում վայ են օրենսդիրներին, որ իրանք իրանց առանցին են օրենք գրում եւ վայ որոշում եւ այն դպիրներին, որ սրանց խոսքնել գրի են առնում որպես օրենք, սահմանադրության մեջ գրան։ Տերը վայ է տվել, ինչքան էլ իրանց սիրուն թվա, իրանց օրենքները։ Ուրեմն Տիրոջ օրենքները իրավունք են բացահայտում։ Հռոմեացի առաջին գլխի առաջինից մինչև արագ կարծամ, որ շատ մեծ մտքեր կա այստեղ, մինչև 32-ից ասում է, եւ ինչպես որ չընտրեցին Աստծուն ունենալ իրենց գիտության մեջ, Աստված մատնեց նրանց անարգ մտքի եւ անարժան բաներ գործեն, որոնք լցված են ամեն անիրավությունով, պոռնկությունով, անզգամությունով, ագահությունով, չարությունով, լիքը նախանձով, մարդասպանությունով, կռվով, նենգությունով, չարաբանությունով, կսուներ,
բամփաստողներ, աստվածատողներ, թշնամողներ, անբարտավաններ, գոռոզներ, չար բաներ հնարողներ, ծնողներին աննազանդ, անմիտներ, ուխտադրուժներ, անգութ, անհաշտ, անողոր, սրանք ինչ են? Օրենքի խախտումներ են, Աստծո օրենքի խախտումներ են, որ Աստծո իրավունքները հասկանալով, թե այսպիսի բաներ գործողներ մահի արժան են, ոչ թե միայն այս բաները անում են, այլ գործողներն էլ կամակից են, անգամ կամակից է լավ հավանեց ինքը դատաստանի մեջ է, այդ մարդը, մեզանից ով ուզում է լինի, ով ուզում ես եղիր ով մարդ, իրավունքներ, մի թարգմանության մեջ ուրիշ նայել եմ, ես քանի օր մի շաբաթ դրանով եմ պրպտում, Աստծո օրենքները գիտենալով, որ խախտողը մահի արժանի է, բայց անում են Աստծո օրենք են խախտում և օրենք խախտողներն էլ կամակից են, Աստծո օրենքի խախտում, դա Աստծո դրած իրավունքի խախտում է, նույնն է, ուղղակի իրավունք բար արտահայտությունը, որ այստեղ գրված է, մարդը շուտ չի գնում օրենքի վրա, բայց ասեմ թարգմանիչ կա, որ դրել է օրենքի խախտում, արդեն երկուսն էլ խոսում է, օրենքի խախտումը նշանակում է Աստծոյի դրած իրավունքի խախտում, երկրորդ տարին է, չէ երևի այս մասին խոսում եմ, Եվ ասեն, ես ինչի ասենց խոսում, անդադ խոսում, ես ասեմ ինչի։ Մեր նկատի ունեմ մեզանից շատերի խաբված լինելու համար։ Ոչ թե միայն այստեղ նստողների, այլ հեռուց լսողներին էլ։ Ուզում եմ օգնեմ, որ մարդիկ դուրս գան, ինչ որ իրենց համար իբր փակուղի է, Այս ճանապարհը բաց է, իրենց աչքին փակուղի է երևում, չեն մտնում, ծռվում են, ուրիշ տեղեր են գնում։ Ճիշտ ճանապարհը, ուղիղ ճանապարհը նրանց աչքին փակուղի է երևում։ Եվ չեն մտնում ճիշտ ճանապարհ, Աստծո ճանապարհները, որ ասում են գիտեն։ Չէ՞ ժամանակա մարդիկ, բայց կտրել են կապերը, խախտել են օրենքը։ Հիմա գամ դրա վրա կանգնեմ։ Եվ այնքան պետք է ասեմ, ինչքան Սուրբ Հոգին ասում է ասա։ Շարունակության մեջ վերջացավ առաջին գլուխը, երկրորդ գլուխը հենց սկսում է էլի այդ անիրավությունների մասին խոսալ, որ մարդիկ խախտում են, 11-ում, որովհետև Աստծո մոտ աչառություն չկա, որովհետև նրանք, որ առանց օրենքի մեղք գործեցին, առանց օրենքի կկորչեն, եւ նրանք, որ օրենքի տակ մեղք գործեցին, օրենքով կդատվեն։ Թե հրեաների համար, թե ոչ հրեաների համար, օրենք գոյություն ունի։ Շարունակության մեջ ասում է, որտև ոչ թե օրենքը լսողներն են Աստծո առաջին արդար, այլ օրենքը կատարողները կարդարանան։ Ուրեմն երբ հեթանոսները, որ օրենք չունեն, բնությամբ օրենքի գործը կանեն, սրանք թեև օրենք չունեն, իրենց համար օրենք են։ Թեկուզ Իսրայելի նման գիրք չի տրվել իրենց, բայց իրենց համար օրենք են։ Ոնց շարունակությունը կարդամ, որոնք ցույց են տալիս, թե օրենքի գործը նրանց սրտերում գրված է, նրանց խշմտանքի վկայությունով եւ իրենց խորհուրդների վրա հանդիմանելով կամ իրավունք տալով իրար։ Ուշադրություն դարձնում եք, թեկուզ օրենք չունեն, տասնաբանյակ չունեն իրենց մոտ, բայց բոլոր ազգերի մոտ կա։ Իրենք հասկանում են, Աստվածը դրել է հասկացողություն իրենց մեջ, խշմտանքով։ Չի կարելի, կարելի է, չի կարելի։ Պատկերացնում եք, օրենք չունեցող ազգերը մի գողացին ունեին, մի սպանին ունեին, մի շնացին ունեին, այնպես չէր, որ մենակ Իսրայելն էր նամուսով, բոլոր ազգերը անառակ էին։ Նրանք են ասում շնությունը մեղք կա, գողությունը մեղք կա։ Իրենց խշմտանքի վրա էր Աստված ասում գրե,
Չի բաց թող այդ ազգերին։ Նրանք իրենց մեջից գիտեն ինչը կարելի է, ինչը չի կարելի։ Ասում են իրար թույլ տալով կամ իրար արդարացնելով։ Ասում այ այս մարդը ճիշտ արեց։ Ինչ բարի մարդ է, լավ գործ արեց։ Այն մարդը չար գործ մարդ է։ Եկել նա ոչխարը գողաց է, օրինակ։ Խեղճ երեխեքին թողե առանց ապրուստի, օրինակ, գողին կասեին։ Բայց օրենք չունեն գրված։ Աստված նրանց սրտերում է գրել։ Եվ այս դրանով իրանք էլ անպատասխան չեն մնա Աստծո առաջ։ Եվ շարակցության մեջ ասում որ իրավունք տալով կամ իրար հանդիմանելով այն օրը որ Աստված մարդկանց ծածուկ բաները կդատե իմ ավետարանի համատ Հիսուս Քրիստոսի ձեռով։ Եվ ահա դու որ հրյա ես անվանում եւ կրթվում ես օրենքի վրա եւ բարձրանում ես Աստծով, գիտես թե օրենքը խախտելով հրյա լինել քեզ կփրկի երբեք։ Օրենքը խախտել դու դատվելու ես։ Ես խղճին հակառակ գնացին այդ Աստծո դրած խղճին, գրած խղճին, հեթանոսը կդատվի։ Այսինքն հետո Աստված ինչ ասում։ Աստծո գիրքը ես այդ տեղերը կարդացել եմ, ուղղակի հիշեցնեմ։ Ասում է օրենքը չի իմացվի, մեղքը չի իմացվի, եթե ոչ օրենքով։ Օրենք չունի մեղքի գիտություն չկա, բայց իրականությունում մեղքը կա։ Աստված խղճին դրած չլինի, կամ թղթով տված չլինի, միևնույն մեղքը կա։ Բայց օրենքը թե սրտում դրած օրենքը Աստված դրեց, թե թղթի վրա կամ քարե տախտակի վրա գրված օրենքը, մարդկանց ցույց տվեց ինչումն է մեղքը։ Այ որ դու գողանում ես մեղք ես գործում, այ որ դու շնանում ես մեղք ես գործում, այ որ դու սպանում ես մեղք ես գործում, տենել արդեն արմատն էլ ցույց տվեց, սրտում ցանկացալ մեղք ես գործում, ուզում ես սպանություն ունի, շնություն ունի, գողություն ունի, ինչ ուզում անի, մեղք գործեցիր։ Աստված այդպես է նայում։ Այսինքն զարմանում ես, Աստված կդատի մարդկանց իմ քարոզած ավետանի համեմատ, կհատուցի ամենքին իրենց գործերի համեմատ։ Լավ, ինչ է, այս օրենք է, բայց տարբերությունը գիտեք ինչ է, ավետանի և օրենքի ժամանակն է, ինձ ամիջ կարդամ նոր դրա վրա կանգնեմ նորից, ասեն եմ, բայց հնարավոր է չհիշեք։ Խոսում է առաջին ուխտից, ոչ թե օրենքից։ Ուխտը վերացավ, Աստծո օրենքը չվերացավ, որտեղ գրված է Աստծո օրենքը հավիտենական է, մնում է հավիտյան։ Առաջին ուխտը վերացավ։ Շատերը շփոթում են հին ուխտ եւ Աստծո օրենք խառնում են իրար, գիտեն որ ասում արդեն հին ուխտը վերացավ, իրանք գիտեն թե օրենքն է վերացավ, այդպես բան չկա։ Սա կարդամ տեսնեք։ Այդ ուխտասմա, որոնք երկնավոր բաների օրինակով և շուքով էին ծառայում, ինչպես հրաման եղավ Մովսեսին, որ խորանը շինելու էր, ասվեց մտիկ դուր ասում էր, որ ամեն բան անես այն օրինակի պես, որ քեզ ցույց տրվեց սարում։ Երբ որ խորան են շինում, Ահարոնը, ժողովուրդը Մովսեսի գլխավորությամբ, ինչ ասում։ Դեր ասում մտիկ դուր, այն որ սարում պատկերը տեսար, ինչ մակետը։ Գծագիրը որ տեսար, այ դրա համեմատ սարքի, այսինքն Պողոսը վկայում ասում է, որ Մովսեսի սարքածը օրիգինալը չէր։ Մովսեսի սարքածը օրինակի նկարն էր, պատկերն էր, որ ինչը որ շուտով պետք է երևար։ Շարունակում եմ, ասում եմ, բայց հիմա Հիսուսն ավելի ազնիվ պաշտամունքի հասավ, որքան որ ինքն էլ ավելի լավ ուխտի միջնորդ է, որ էլ ավելի ազնիվ խոստումների վրա օրենք դրվեցավ։ Այսինքն օրենքներով դրվեց։ Որտեղ եթե այն առաջին առանց պակասության լիներ, էլ երկրորդի համար տեղ չէր որոնվի։ Առաջին եթե պակասություն չունենար, էլ երկրորդի համար պետք չէր Հիսուս գա, եթե կատարյալ
ուխտ լիներ։ Որտեվ եթե այն առաջին առանց պակասության լիներ, էլ երկրորդի համար տեղ չէր որոնվիլ, որովհետև նրանց հանդիմանելով ասում է, ահա օրեր կգան, ասում է Տերը, որ ես նոր ուխտ կկատարեմ Իսրայելի տան հետ և Հուդայի տան հետ, հետո բոլոր հեթանոսների համար է խոսում, ոչ թե այն ուխտի պես, որ նրանց հայրերի ձեռքից բռնեցի, ասում է, այն օրումը Եգիպտոսի երկրից հանելու համար, որտեղ նրանք չմնացին իմ ուխտի մեջ, ես էլ անփույթ եղա նրանց համար, ասում է Տերը։ Ուշացում դարձեք։ Շատերը սենց են խաբրվում։ Կարդում ես հին ուխտը շշկռվում ես։ Տերը դրել է, ասում է, ձեր մեջ հավիտյանական կանոն լինի։ Մեկ ուրիշ բան դրեց, ասի հավիտյանական կանոն լինի։ Այս դրեց հավիտյանական կանոն լինի։ Շաբաթը դրեց հավիտյանական կանոն լինի։ Ինչը դրեց հավիտյանական կանոն։ Կարդացել է, կարդացողները կիմանան։ Իսկ ովքեր որ ծուլացել են, չեն կարդացել, մի տեղից դուրս կտա, էլի։ Այդ պակասությունը։ Ես իքս մտածել եմ, որ Տերը ասում է հավիտյանական կանոն, հիմա ոնց ասես, հրյան, մեղավոր չի որ ասում, չէ, Տերը ասել է հավիտյանական կանոն, մենք պետք է պահենք, կամ մենք, Տերը ասել է հավիտյանական կանոն, լինի այս ուխտի ձևը, ամբողջ աշխարհը կարծես թե պետք է գնա այդ ուխտը ընդունի և այդպես լինի, բայց Տերը շատ սիրուն պատասխան է տալիս, քանի որ դուք հնազանդ չեղաք, ես էլ անհոգ եղա և քանդեցի։ Այսինքն թեկուզ Աստված էր հավիտյանական կանոն, բայց որ դուք կանոն եք խախտել, պատվիրան եք խախտել, ուխտ եք խախտել, էլ այդ հավիտյանական ասած բառն էլ չի աշխատում։ Որտեղ խախտել եք, էլ չեք մնացել, որ հավիտյան գնա։ Եթե մնայիք պահեք, հավիտյան կգնար։ 20 դար չեն պահել, նոր ուզում են նորից վերադառնան այդ ուխտին։ Ախր դու արդեն խախտել ես։ Այս կարկտել չի լինի։ Տերը ասում է, որտեղ նրանք չմնացին իմ ուխտի մեջ, թեկուզ Աստված էր հավիտյանական կանոն։ Ես էլ անփույթ եղա նրանց համար, ասում է Տերը։ Ես էլ ջնջեցի։ Աստված գերի չի, որ ասել է, մարդիկ իշքան խախտեն, Աստված պետք է իր խոսքի գերի մնա, ասի, վայ, ասել եմ, հավիտյան, պետք է լինի հավիտյան, չէ, անփույթ եղալ, ես չեմ պահելու ձեր հետ եղած խոստումը, ուխտը, կաղոթեք, ու ես չեմ պատասխանը, ասեց։ Բայց շարացան մեջ ասում, որտև սա է այն ուխտը, որ կդնեմ Իսրայելի տան հետ այս օրերից հետո, ասում է Տերը, ես կտամ իմ օրենքները, Տերը չի ասում, օրենք կտամ նրանց սրտերում, ինչպես եղբայրս խոսած, ասեց, ավետարանը, ես ասի, նոր օրենքներ տվեց, չէ, ավետարանը հին ուխտից վերցրած, շատ մարգարեություններ, օրենքներ և վկայություններով է շինված, որտեղ Տերը խոսել էր, Աստված խոսել էր, նորություն չէր, Երեմիայի մարգարեությունից է վերցված, նոր ուխտ եմ անելու, նոր ուխտի մասին խոսել էր, ավետարանի մասին խոսել էր, որքան գեղեցիկ են սարերի վրա խաղության ավետարանը քարոզողների, ավետարան քարոզողների ոտքերը ինչքան գեղեցիկ են, մարդ հրճվում էր ավետարանով, քարոզիչի ոտերն էր, ծուռմուռ ոտերն էր, իմ երևի սիրուն այրված է։ Համենայն դեպս, Տերը ձեզ օրհնի, բայց ստեղ մի հատ քերականական ճշմարտություն կա, կարդամ նորից իր հետ նայենք, որտեղ սա է այն ուխտը, այսինքն նոր ուխտը, որ կդնեմ Իսրայելի տան հետ այս օրերից հետո, ասում է Տերը, այսինքն Իսրայելին ողորմություն կլինի նոր ուխտ ընդունելը, Հիսուսի հետ կապած ուխտը, ինչքան ուզում է զոր տան հին ուխտի վրա, ուզում է ինչ անեն, ընդամենը չարիքի մեջ են փաթաթվելու, ասում է Տերը, ես կտամ իմ օրենքները նրանց մտքի մեջ և նրանց սրտերի վրա կգրեմ նրանք, այսինքն օրենքները,
Եվ նրանց կլնեմ Աստված եւ նրանք ինձ կլնեն ժողովուրդ։ Եվ նրանցից ամեն մեկը չի սորցի իր ընկերին, թե եւ ոչ էլ ամեն մեկ իր եղբորը թե ասի ճանաչի Տիրոջը, որովհետեւ ամենը կճանաչեն ինձ։ Նրանց փոքրից մինչև մեծը, որովհետեւ ես նրանց անօնությունները ներողը կլինեմ եւ նրանց մեղքերը եւ նրանց անօնությունը այլևս չեմ հիշի։ Նոր ասելով այն առաջինը հնացրեց եւ այն որ հնանում է եւ ծերանում մոտ է ապականության։ Բայց շա վրա եմ ուզում կանգնեմ։ 10-րդ խոսքի մեջ որ գրված է։ Ասում է Տերը, ես կտամ իմ օրենքները նրանց մտքի մեջ եւ նրանց սրտի վրա կգրեմ այդ օրենքները, նրանք է գրած, դեր անունով է գրած, բայց օրենքի մասին է։ Այսինքն, եթե ասես հասար մի բան ասեմ, հա, սենց ասեմ։ Տիգրանը եկավ։ Ինչ է նշանակում։ Քերականները որ ասում են Տիգրանը, լսող արդեն գիտի, հայտնի մեկի մասին է խոսում, հայտնի մի Տիգրան ունենք։ Բայց որ ասեմ Տիգրան եկավ, ասենք ասեն ինչ Տիգրան եկավ։ Կամ երեխուն ուղարկում ես, ասում ես գնա դանակը բեր, ասենք դրված, ասենք հայտնի անդե դանակ կա, բայց ասենք գնա դանակ բեր, ինքը չի մտածում, որ դուս բերի, ինչ-որ մի հատ դանակ, անհայտ դանակ պետք է բերի, այդ անինչաստ քերականության որոշիչ հոդա ճիշտ է, դրա մասը իմ օրենքները, որ եղբայրը ասեց նոր կտական դարձավ օրենք, ես դրա համար ասի, չէ, այսինքն նոր օրենք չէր, որ ասեցի, քո կարծիքով նոր օրենքներ սարքեց, ավետարանը, չէ, նոր օրենքներ չսարքեց, իմ օրենքները հայտնի պատվիրանները, այսինքն, հայտնի գրվածները կդնեմ նրանց սրտում, ինչ որ իրանք գիտեն այդ ինչա, իմ օրենքները նրանց սրտում կդնեմ, չի ասում, օրենք կդնեմ նրանց սրտում, մեկը մտածում, տեսնես այդ ինչ օրենք հա։ Ոնց ասեցի, Աստծո իրավունք են ասում, չես իմանում, ինչ իրավունք է, բայց ասում Աստծո օրենք հասկանում ես, օրենքի մաս, չափանիշով իրավունքի մասին է խոսքը։ Իմ օրենքները, հայտնի օրենքները, որ Իսրայելի մեջ եղել է, Մովսեսի ձեռքով տրվել է, կգրեմ նրանց սրտում, ասիկ ինչ կատարվեց, առաջ օրենք կար սուրբ օրենք, մարդը մեղքին ծախված, չեր կամ սուրբ օրենք պահի, պարտվում, մեր պարտություն և կորուստ, իտոգում, որտեղ պարտվեց օրենքից, դրա համար ասում է, օրենք և չի փրկությունը, օրենք կատարելով չի փրկությունը, երբ որ ասում է օրենք կատարելով Պողոս Արաքյալն ասում է, երբ որ մենք ասում ենք շնորհքով է, արդյոք օրենքը ջնջում ենք, ասում ենք քավլացի, այլ օրենքն ենք հաստատում, երբ որ ասում է օրենքները կդնեմ նրանց սրտում, նույն օրենքները կդնի, ուղղակի մինչև Տիրոջ խաչը, մինչև Տիրոջ շնորհքը, շնորհքը նշանակում է նվեր, խաչով իր արունով նվեր արեց, մինչև Տիրոջ գործողությունը, խաչի գործահարությունը, մարդիկ պարտված տենել երկար ժամանակ թողեց, որ ամբողջ բոլոր ազգերը և բոլոր մարդկությունը հասկանա, որ ինքը պարտված է և հազարավոր մեղքերի տեր է։ Դատապարտության առաջ կորստի բաժին է։ Բայց Տերը ձրի ներեց խախտումները։ Ինքը օրենքը կատարեց, իր արունը թափեց, հատուցեց, կյանքը դրեց, հավիտենական կյանք ուներ, թագավորությունը դրեց, հələ մենք չենք հասկանում, ինչքան մեղքը խորը հասկանանք, այդքան Հիսուսի մեծությունը ավելի կհասկանանք, թանկությունը։ Տերը ներեց, սրբեց, արդարացրեց, օրենքները դրեց մեր սրտերում, դարձեց մեր բնության մաս, առաջ դրսում էր չենք կանում, հիմա տեղափոխեց ներս։ Արդեն, ինչպես որ Հովհաննեսն ասում, վերստին ծնվածների համար Աստծո պատվիրանները ծանր չեն, առաջ ծանր էին,
Որտեղ ես մեղավոր պատվիրանը սուրբ։ Հիմա որ ես էլ սրբվել եմ, սուրբը կարող է սուրբ օրենքը պահել։ Ահա խաչի գործը։ Տերը մեզ խաչի գործով նաև դա գործերից մեկն է, իհարկե մենք խոսել ենք, չէ՞, խաչի տարբեր գործեր, տարբեր նույն խաչով տարբեր օրհնություններ։ Օրհնություններից մեկը սա էր, հենց սկզբնական օրհնություն։ Տերը խաչով մեզ արդարացրեց, սրբացրեց, փրկեց, ուժ ու զորություն ու կարողություն շնորհք տվեց, որ մենք կարողանանք այն օրենքը, որից պարտվում ենք, հիմա պահենք, բայց արդեն պահում ենք ոչ թե փրկվելու համար, փրկվել ենք եւ պահում ենք։ Արդարը պետք է արդար ապրի։ Օրենքի պատվիրանները արդար պատվիրաններ են։ Բայց մի հատ հիմա ասեմ, վերջում ինչի համար եմ ես անընդհատ ծեծում ես հարցը։ Անընդհատ ծեծում կարող մեկ ասի, էլ բան չգիտի, մենակ այդ օրենքներից այս շատ խորը հարց է, պետք է մենք յուրացնենք։ Ինչպես սուտ վարդապետները, նեռերը, նեռի ձագերը, ուխտազանցները, մանավանդ Հայաստանի, ասենք սովետիկ հանդվելուց հետո, երբ որ ճանապարհ դուրդռներ բացવા մտնեն Հայաստան, 1000 ու մի տեսակ մշակներ եկան։ Մենք չգիտենք սրտերս բացած, գիտենք աղբերներ են եկել, չգիտենք գել են եկել։ Մենք ասում Դավիթին են դե չէր որ ասենք Դավիթ խես բերեսանց։ Բերող էլավ, ասում Դավիթի նման մարդիկ են, գել ու գազան բերեն, ասում առեք, վերցեք, ընդունեք ձերն են։ Եկեղեցիները ընդունեցին, ելերին գազաներին, սրանք սխալ մեկնեցին ավետարանը, սխալ մեկնեցին օրենքը, ասին օրենքի տակ չեք, շնորհքի տակ եք, փախցրեցին այդ գրքից Պողոսի մի կարճ նախադասություն ու ժողովրդի խափին օրենքի տակ չեք, այսինքն օրենքի տակ չեք, իրանք չէին մեկնում, որ օրենքը վերցրի չծնված դու չես կարող օրենք պահես, բայց որ ծնվար օրենքը քեզ պետք է։ Իրանք այլ հակառակ, երբ որ ասում են օրենքի տակ չեն, այս հասկացությունն են դրել ժողովրդի մեջ, այսինքն օրենքը քեզ պետք չի։ Այսինքն գնա դարձի վայրի, որտեղ օրենք չկա, այնտեղ վայրենություն է։ Անկամ եկեղեցու քարոզիչները, որ տասնյակ տարիներ քարոզեն, այդ սուտ քարոզը լսելով, երկու անգամ մեկը կար, որ աննտամ կճանաչեք, չեմ ասում։ Սուրբ գիրքս ծալես շպրտել է, ասել է, մենք օրենքի տակ չեք շնորհքեցի, գիրը սպանում է, բայց Աստվածաշնչի մեջ մենակ գիր կա։ Տեր ասիմ խոսքերը հոգի են եւ կյանք։ Տիրոջ խոսքերը հոգի եւ կյանքը, ավիճանական կյանքը շպրտում ասում ասի մեզի պետք չի։ Մի հատ Բենիհինի Հարիլուս Սուրբ հոգի բրոշրա վերցած, այս է իմ մար կյանքը։ Ուրեմն այս Աստվածաշունչ չեղավ, այս ստի չափ չեղավ։ Նոր հաջից եկան նորից մարդիկ, ինչ որ խմբի մարդիկ։ Ասին մեր քարոզիչը նորից նույնն արե։ Շպրտելա դել ասում կեղտոտ անձևոտորի ասում ցեխում վեխում մարդիկ եկեն գիքը բացավ գլորվավ այդ ցեխերի մեջը ասում մեկն մաքրեց բերեց դրեց դեմը նորից շպրտեց սա կույր են չեն տենում էսով իրանց դեմը կայնած գազաններ են երրորդ մի պատմություն մեր քույրերից մեկը ննջելա արեգնաց քույրիկը որ կար ստերմը տուն ուներ էլի մոտի քաղաքներից մեկում գնացել էր որ տունը մաքրի բան մաքրել էր ստե տղուտուններ մնում որ ուշացա շաբաթ օրը չկարծար կայ կիրակի օրը գնացի մի տեղ նորից շուգել էտեի ոչ հովիվ կոչեցյալ ասում ասես գրքերը թողնեք դրեցին գետնին ասես դրեք գետնին վրեն կայնեք ասում կայնե ժողովուրդ ես ոչ չեմ լացում ես դե ստուգեն եմ մի վկայությունով բան չեմ ընդունել ասում լացում ասում ժողովուրդ եթե գրքերը ձեզ պետք չի տվեք ասում հովիվը եկավ ցեվս բռնեց դուս արի դու խանգարում ես մեր պաշտամունքը որտեղից ես ասես նոր հաջնից եմ ու մոտից ես ասեմ միլազի ուզում ես միլազին բերեմ քեզ սովորացնի այդ քույրիկը լացելով ասե պետք չի Դա երրորդ դեպքը արտաշատում էլի մի հովիվ համարակիսալած ասում մի արտասահմանցի էլի եկավ Ամերիկայից
ինքն իրան հրավիրեց մեր մոտ։ Բայց եղբայր ջան, ես կիրակի ձեր մոտ եմ գալու։ Ոնց չեմ հրավիրել, ինքն իրան հրավիրեց, ես քաղաքավարության կուլ գնաց, ասի արի։ Հելա բեմի վրա խոսած, իբր թե ուզում ասի սուրբ գրքի վրա ամուր կանգնեք։ Ժողովուրդ ջան, մենք պետք է սուրբ գրքի վրա ամուր կանենք, քիչս գետի վրա տնորեց, ես կանել ամուրակային եմ։ Ուրիշ անարգելու պրոցես են սովորացնում, բարերով խափում են ժողովրդին հավատում թե անկեղծ է, տենոս, ինքը այդ մտքով չի գցե, համարդենի այդ մտքով գցելը ոնց ալնում։ Ու տասնյակ օրինակներ կան բերեմ ամբողջ Հայաստանում որ կատարվել է, հələ դրսից էլ չեմ խոսում։ Օրենք անվանեցին տիրոջ գիրքը շպրտեցին։ Ու հիմա եկեղեցիները անդունդի եզրին են շատերը։ Խմբով, ինչքան ուզում եմ թող գոռան Հիսուսը մեր Տերն է։ Հիսուսը նրանց Տերը չի, անիրավության մեջ են։ Նրանք վայրի են։ Օրենք չունեն որովհետև։ Հենց ուզում ես խոսած տիրոջ օրենքից վրաց ասում, վայ եսի շնորհքի տակ չի։ Դուռ են փական։ Որ ուզում ես օրենքի տիրոջ ճանապարհ սորցնես, այդ օրենք բառը իրանց համար մի հատ փակուղի է։ Որ ասեցի, չեն ուզում գնան առաջ, չեն ուզում լսեն Աստծո օրենք, չեն ուզում տեսնեն, ավետարանի մեջ Աստծո օրենքը դրած, ինչ օրենք որ եղել է։ 5 կտականում են իրավունքի օրենքների մասին է խոսքս։ Ուխտի օրենքների մասին չի։ Իրավունքի օրենքներ ինչ եղել է 5 կտականում նոր կտականում կրկնված են։ Մարդիկ չեն ուզում, հենց օրենք բառն են լսում, ակաշները փակում են։ Այդ քարոզիչները սրանց առաջ փակել են ճանապարհը։ Չկա օրենք, չկա մեղքի գիտություն, եկեղեցիները մեղքի գիտություն չունեն։ Մեկը ծանոթացավ ինձ հետ հովիվ, որպես ընդունեց, ես իրանք չունեմ, հենց առաջինը չար մտածեմ, պետք է փաստվի, որ վատ մարդ է։ Ու մեկ էլ հետաքրքրեցի, բռնեցի դրի ման եկա իրանց պաշտամունքի ինտերնետով, գտա մի 10 քարոզ լսել եմ, որից մեկ ես էր։ Ասում եմ ժողովուրդ ջան, մենք 10 տարուց ավել է, չէ, շատ երկար ժամանակ մեղքից չենք խոսում, չէ։ Ժողովուրդ ասում են, այո, ինչի չենք խոսում։ Ասում եմ, որովհետև եթե մի բան չկա, դրանից չենք խոսում։ Այ սուտ ասա, մեղք չկա ձեր մոտ։ Քո երկրում մեղք չկա։ Հայաստանում մեղք չկա, հա։ Մեկ էլ ասում եմ, մի օր ժողովին ասեցի, ժողովուրդ ջան, կարաք ասեք, ինչի մենք ընդհանրապես մեղքից չենք խոսում։ Ասում եմ, մի երիտասարդ եղբայր վեր կեցավ եւ ասես, մի բան որ գոյություն չունի, դրանից չենք խոսում։ Իբր թե Հիսուսը մեղքը վերացրել է, Հիսուսը մեղքը չի վերացնում, Հիսուսը մեզի ազատում է մեղքից։ Անկամ այդ մեղքը գոյություն է ունենալու հավիտյան, որտեղ դրանով են դատված մարդիկ լինելու։ Երկնքում մեղք չի լինելու, բայց աշխարհի վրա միշտ մեղք կա, մեր կողքին է մեղքը։ Ուրեմն այդ երիտասարդը նոր խամ եկել է, արդեն դարձել եկեղեցու անդամ, իր հետ էլ մեղքից չեն խոսացել, որտեղ ասում են մեղք չկա, ընդունել մկրտել է եկեղեցու անդամ։ Քեզ բան, որ մեղք չկա, ինչի՞ց է աշխարհը։ Ինչա խոստովանվե։ Տեսնեք, ժողովուրդն ալելույա ամեն է գոռում։ Խաբված Զանգեցի, ասեցի, եղբայր ջան, ասեցի, ես քո հետ հարց ունեմ լուծելու։ Ինչ հարց, ասեցի, դու սխալ ուսմունք ունես։ Աստծո ուխտի հետ կապված, մեղքի հետ կապված։ Լիքը բաներ, ասեցի, հեռախոսով ասելու բան չի։ Կգաս կխոսանք։ Բայց Ռուսաստան եմ գնալու մի 10 օր, ասի ես եմ գնալու ուրիշ միտեղ, մի շաբաթով գնում եմ գամ, դու ինձ հետո ես գալու, երբ որ եկած զանգի, կուզես ես գամ ձեր մոտ, կուզես դու արի, զանգի քո հետ այդ հարցեր լուծենք։ Հիմա անգե հեռախոսով հետ ուզում եմ բանավիճի, որ ճիշտ եմ ասում, ասի ես քո հետ հեռախոսով լուծող շո կգաս դեմ առ դեմ կնստենք։ Քեզ ասեցի, ես այդքան ժամանակ չունեմ հեռախոսով խոսելու քո հետ։
Կգաց գրքով կբացատրենք, այդպես է խույս տվեց չեկավ։ Ասեն մեղք չկա, բնական է, մեղք չկա, որտեղ օրենք չունեն, օրենք ունենան, մեղքը կտենային, կուրացած վիճակ է, չկա օրենք, չկա մեղք, օրենքը լույս է, որ ցույց է տալիս, օրենքը դաստիարակ է, որ Քրիստոսին է ուղարկում, օրենքը, եթե օրենք չկա, բա մարդը ո՞նց կարա Քրիստոսին գնա, դու գրած է, օրենքն է դաստիարակ դեպի Քրիստոս, և մի տեղ ասեցին, որ մեր որ մարդիկ չեն ապաշխանում, քիչ են ապաշխանում, տարիներով գործում են չեն ապաշխանում, մի հատ էլ սուտ գոյություններ, մեղքից չսկսեք, Աստծո սիրուց սկսեք, ասեք, Աստված դες սիրում է, այն, մի պահ չէ, Հայաստանում մեկ է ցիկլը սկսված, Այն մարդ, ինչքան ուզում ես ասա, Աստված քեզ սիրում է, լավ սիրում է, լավ անում, բա ինքը ինչ պետք է անի, բա Աստված մեղքից կանչում է, դեպի փրկություն, որ մեղքը չեք ասելու, ինչպես է ապաշխարելու, ասեց, գիտեք ինչ արեք, որ ապաշխարեն ձեր մոտի ժողովուրդը, երկար ժամանակ է, ասել էին, մոռացել էին, ամենակիչը 6 ամիս առաջ է ասել, մեկ եկավ ուրիշ խմբի մարդ էր, տարիքով էր, տարիքով մի 40-42 տարեկան, եկավ հիվանդ էր, հետո ես էլ է հիվանդ, ոտքս ցավում էր ազիվ, հանուն Աստծո Հել այդ վիճակով գնացի ինքնաթիռով ուրիշ քաղաք։ Անգամ չկարծա կանգնած խոսեի, նստած խոսեցի, որտեղ ոտքս ցավում էր, վերք ուներ անգամ, վերք էր բացվել կոշիկիցս ու չէր լավանում։ Այդ օրը էլ խոսեցի օրենքից։ Բացատրեցի սենց, Վերջում այդ մարդը եկավ, ասեց միլազ եղբայր, այնքան վատ եմ, ռակ էր, այնքան վատ եմ, որ չէի ուզում գա ժողովի, բայց որ լսեցի դու եկել ես, մի կերպ եկել եմ, բայց ես ինչ բարի բան արեցի, որ եկա, ես ինչ կարևոր թեմա բացվավ ինձ, Աստված ես ինչ արեց, փրկություն էր այսօր ինձ համար ասма, ես էլ էի նույն այդ խելքին, Ինձ համար փրկություն հելավ, ես իմ մեղքերը տեսա, մեղքերս խոստովանեցի, Տեր ինձ ընդունեց, ես ինչ լավ արի, փաթթվել, թող քեզ փաթթվեմ, էլ ասма, որտեղ հաջորդ անգամ ինձ էլ չես տենալու, ես մահացած եմ ելնելու, ես անգամ որ գաս ինձ չես տենալու, Աստված ինձ փրկեց, ես գալիս եմ Հայաստան, ինքը վատանում է, տանում են հիվանդանոց, դա ասում են ճար չկա, բեկան տունը մի 2-3 օր հետո մահանում է, բայց ուրախ, որ ինքը տիրոջը գտավ։ Որտեղ մեղք տեսավ եւ խոստովանեց։ Ինքը իր մեղքերը տեսավ։ Տերը ձեզ պահապան։ Ուրեմն հիշեք, ասեցի, այդ ժամանակ տեղում ասեցի, էլ է ինձ նույն խոսք ասի, որ ստեղ ապաշխարությունը շատ դժվար է, ասի, որտեղ դուք ապաշխարության տանող խոսք չեք կարուզում։ Ասում Հովհաննեսը եկավ իր ճանապարհ հարթեց դեպի Քրիստոս։ Ժիվոյ օրենք է, կենթանի օրենք։ Ասես գալի եմ պատրաստեմ, որ չնի թե Տիրոջ առաջից գնացող եմ, չնի թե Տերը գա բարկությունով զարկի երկիրը։ Հիսուսը գա ու զարկի երկիրը։ Ժողովուրդ պատրաստեց նրա համար։ Իր հայրն Զաքարյան չեմ արքածու ասես դու Տիրոջ առաջից կգնաս բարեկարգ ժողովուրդ պատրաստելու նրա համար։ Պատրաստվեց, առաջին աշակերտները Հովհաննեսի մոտից եկան Հիսուսի մոտ։ Եվ ինչ, ասում է, Հովհաննեսի մկրտությունը ապաշխարության մկրտություն էր, այսինքն ինչ ապաշխարության մկրտությունը նշանակում։
տեսել եմ մեղքս, զղջացել եմ, խոստովանել եմ, դարձել եմ Աստծուն։ Այդքան բան հələ փրկություն չկա։ Իսկ Հիսուսի անունով մկրտության մեջ էս էլ կա, փրկության մասն էլ կա։ Այսինքն օրենքը օգնեց մարդիկ Հիսուսին գան, Հովհաննես Մկրտչի նման։ Եթե չէ դատապարտել զարկելու էր Տերը բոլորին։ Եղային կրակ տվող իջել էր երկիր։ Կրակ իր ձեռքում էր, կարող վառեր ամբողջ երկիրը։ Բայց իր կյանքը դրեց, որովհետև մի բարեկարգ ժողովուրդ կար արդեն երկրի վրա։ Տերը ձեզ պահապան։ Եվ այդ տեղի այդ ասողների, որ ասին չեն ապաշխարում, ասի զոր տվեք օրենքին։ Օրենք քարոզեք ձեր շրջապատում։ Թող մի հատ իրենց մեղքը տենան, հետո ասեն ինչ անենք մարդիկ եղբայրիկ իսրայելցիների նման, եւ Պետրոսի նման մեկը կասի զղջացեք եւ Հիսուսին դարձեք, Աստծուն դարձեք, որ ձեր մեղքերը թողվեն։ Մեկը ասում եմ, հիշում եք 6 ամիս առաջ ասել եմ։ Ասում հա, ինչ է կարել, հերթով ասի հարց եմ տալու, ամոթով եք մնում, ամոթով մնացեք։ Դու արել ես, չէ, դա որ սուտ չէ խոսում, անգամ հարգեցի այդ քույր եղբայրներին սիրեցի։ Դու արել ես, չէ, դու արել ես, մի երկու բրոշուր տարածել եմ ու կանել եմ։ Դու արել, ոչ մեկ չի արել, բայց ինչ ապաշխարություն եք ուզում։ Բայց ձեզ էլ է վերաբերում։ Տասնաբանյա բրոշուրը մշակած տված է։ Վերջը տարեք, ձեզ տրվում է։ Տարեք բաժանույթը մարդիկ իրենց ճանաչեն, իրենց կորսված լինելը, դատապարտվող լինելը։ Որ դառնան Տիրոջը, փրկվեն։ Փրկություն եք ուզում ու ոչինչ չենք ասում, անում։ Մեղավորներին տվեք օրենքը Աստծո։ Նրանց մեղքը ճանաչեն, չկա օրենք, չկա մեղավորություն։ Չկա փրկություն նաև, որտեղ չկա խոստովանություն, չկա ապաշխարություն, չկա դարձ։ Եթե օրենք չկա։ Մի խաբվեք այդ սուտ քարոզիչների ասածը, որ օրենքի տակ չեք, շնորհքի տակ ենք։ Բայց շնորհքն ասում է, մեզ խրատում է աշխարհային ցանկություններից, կեղտոտություններից Տիմոթեոսին, չասում, այդ օրենքի խախտումներից հետ քաշվենք։ Օրենք պահենք, շնորհքը հետ ախրատում։ Դու փրկված ես, ով մարդ, մի ասա չեմ կարա։ Դու երստին ծնված ես, զորավոր ես, պահի օրենքը։ Տերը գալու է ամենքին հատուցի, ըստ իրենց գործերի իմ քարոզած ավետարանի համար։ Ավետարանի մեջ օրենք էլ է քարոզվել, բայց փրկվողի համար, ոչ թե մեղավորի համար։ Գիտես արդեն ինչ պետք է անես, չես արել, ինչու չես գնացել վերստին ծնվես, ինչու չես գնացել ապաշխարես, Աստված կանգնած է, որ քեզ գա, ասում է, ինձ եկողին դուրս չեմ հանի, ինչու չես գնացել, որ քեզ վերստին ծնունդ տա, կարողություն տա, որ դու օրենք պահես, օրենքի համեմատ տալու ամենքի վարձը, փրկությունը ձրի է, վարձքը օրենքով է, Տիրոջ իրանքը խախտելով, պատճառով էլ դատաստանա, չընդունեցին ձրի փրկությունն ու Հիսուսի խաչի գործը, նրանց վրա կմնա Աստծո բարկությունը։